Իրավական շաբաթ։ Զննություն թե խոզարկություն հրապարակվել է դատարանում արգելված իրերի ցանկը։ Մեղադրյալն իրավունք ունի հարցաքննել իր դեմ ցուցում տվողին, այս իրավունքի ապահովման ուղղված որոշում է ընդունվել։ Սեպտեմբերի 11-ին դատարանների նախագահների խորհուրդը հրապարակեց դատարան կամ դատական նիստերի դահլիճ մուտք գործող անձանց և նրանց իրերի զննության ենթարկելու կարգի մասին նոր որոշում, ինչը բուրն արձագանք ստացավ փաստաբանների կողմից։ Փաստաբանները հայտնում են, զննությունը վերածվել է խուզարկության, իսկ որոշումը զավեշտի առարկա է դարձել։ Մանրամասներն Ալիսա Չիլինգարյանի ռեպորտաժում։ Դատական կարգադրիչը դատարան մուտք գործող անձի և նրա իրերը զննելու իրավունք ունի։ Այս դրույթն ամրագրված է դատական օրենսգրքի 214-րդ հոդվածով, սակայն մի խումբ փաստաբաններ պնդում են, որ վերջին ամիսներին զննության փոխարեն խուզարկություն է կատարվում։ Դատական դեպարտամենտի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Նարեկ Գաբրիելյանը նշում է, որ դատարանների նախագահների խորհուրդը իր վերջին որոշմամբ սահմանել է, թե ինչ է հասարակ զննությունը, որպեսզի այն տարբերակվի խուզարկությունից։ Զննությունը պետք է կազմակերպվի այնպես, որ դա չխեղաթյուրի զննության էությունը և ամենակարևորը այն չվերածվի խուզարկության։ Կարգի ընդհանուր դրույթների 1.3 նշվել է, որ սույն կարգի նպատակը ապահովելու համար զննության են ենթարկվում պահպանվող տարածք մուտք գործող անձինք և նրանց իրեր։ Պահպանվող տարածքը դա դատարանն է և դատական նիստերի դահլիճ։ Առանց բացառության այս երկու տարածք մուտ գործող բոլոր անձինք առանց բացառության, դրանք կլինեն դատախազներ, փաստաբաններ, թե դատավարության այլ մասնակիցներ, թե դատարանի աշխատակիցներ, բոլորը պետք է զննության ենթարկվեն։ Դատարանների նախագահի խորհրդի կողմից սեպտեմբերի 11-ին հրապարակվեց արգելված իրերի ցանկը, որոնցում նշված էին այնպիսի իրեր, ինչպիսիք էին խաղալի կատրճանակները, գնդակ նետելու հարմարանքները, արբալետները, նիզակները, մետաղյա աստղերը, պտուտակահանները, հարթաշուրթերը, խցանահանիչները, բեյսբոլի մականները, գոլֆի, հոկեյի, նավակի թիերը, բիլիարդի կիերը, ձկնորսության կարթերը, ձկները, սողունները, միջատները, թռչունները և այլն։ Կան իսկապես առարկաներ, որոնք ողջամիտ չէ, եթե ենթադրության հիման վրա է կառուցվում, ապա այդ ցանկը պիտի շատ ավելի ընդգրկում լիներ։ Ավելի ճիշտ կլիներ դատաների նախագահները խորհրդը ոչ թե ցանկ սահմաններ, ինչ չի կարելի ներս անել, այլ ինչ կարելի է ներս անել, և սա կլիներ գուցեև իրենց համար ավելի խելամիտ, թեև իհարկե դա անընդունելի է, բայց արգելված իրերի ցանկում ներառել այնպիսի առարկաներ, ընդհանուր մինչև կենդանիներ, եթե չեմ սխալվում, որպես առարկա դիտարկված կենդանիներ, ես անկեղծորեն չգիտեմ Հայաստանի Հանրապետության դատաներ որևէ մեկը ձկներ տարել կամ սողուններ։ Փաստաբանի խոսքով արդարադատությունը զավեշտի առարկա չի կարող լինել, իրավական ակտերն էլ խնդուկներ չեն, որ հումորի առարկա դառնան։ Ինձ համար այդ զավեշտալի ցուցակից զատ շատ ավելի կարևոր էր այն կարգը, որը սահմանված է զննության հետ կապված։ Քանի դեռ այդ կարգը ինքը իրավական ակտերի մասին օրենքի համապատասխան չի կարող համարվել որպես այնպես այն նորմատիվ ակտը, որը կտարածվի փաստաբանի վրա, գտնում եմ կարգը ինքնին քննարկման առարկա չի կարող դառնալ։ Պապիկյանը նաև հույս հայտնեց, որ արդարադատության նախարարությունը դատարանների նախագահների այդ որոշմանը պետական գրանցում չի տա և ակտը օրինական ուժ չի ստանա։ Նարեկ Գաբրիելյանը ընդգծեց այն փաստը, որ դատարանների նախագահների խորհրդի հանձնարարությամբ նաև ուսումնասիրվել է միջազգային փորձը։ Պետք է նշեմ, որ ուսումնասիրվել է ինչպես ԱՊՀ երկրների միջազգային փորձը, այնպես էլ մի շարք եվրոպական երկրների միջազգային փորձեր, որտեղ որ առկա են նման իրավակարգավորումներ։ Այս ամեն ինչը, այս զննության գործընթացի իրականացումը բացառապես նպատակ է հետապնդում դատավարության մասնակիցների, դատավորի, այդ թվում փաստաբանների, դատախազների, դատական նիստերի դահլիճում գտնվող բոլոր անձանց անվտանգությունը ապահովելու։ Շատ լավ, դատավորը զննության ենթարկվի։ Սույն կարգի իմաստով այո։ Նույն կարգով ինչ-որ բոլորը։ Որևէ բացառություն սույն կարգ չի նախատեսել, հետևաբար բոլոր անձինք, ովքեր որ դատարան կամ դատական նիստերի դահլիճ մուտք են գործում, զննության են ենթարկվում։ Հանցագործության մեջ մեղադրվող յուրաքանչյուր անձ իրավունք ունի հարցաքննել իր դեմ ցուցմունք տվող վկաներին կամ իրավունք ունենալու, որպեսզի այդ վկաները ենթարկվեն հարցաքննության։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով ամրագրված այս իրավունքի ապահովման ուղղված որոշում է ընդունել դատախազների կոլեգիան։ Մանրամասներն Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։
Վկան մեղադրյալի դեմ ցուցմունք է տվել եւ դատարան չի ներկայանում հարցակնվելու համար, պատճառը բանելով, թե հիվանդանոցում է։ Այս իրավիճակը կարող է ամիսներ տևել։ Սրա հետևանքով խախտվում է մեղադրյալի հակընդդեմ հարցման կամ կոնֆրոնտացիա իրավունքը։ Եվրադատարանը Հայաստանի դեմ մի շարք վճիռներ է ընդունել այս իրավունքի խախտման դեպքերի վերաբերյալ։ Հայաստանյան պրակտիկայում նախկինում շատ ավելի շատ էր դա խախտվում, հիմա ոնց որ թե մի փոքր գնալով քչանում է, եւ դա կապված է հիմնականում եվրոպական դատարանի կողմից մի շարք գործերով, հենց այդ հիմքով արդարդատականության իրավունքի խախտում փաստելով։ Այսինքն եվրոպական դատարանի որոշումները կարծես թե իրենց նպատակին են ծառայում Հայաստանում կայուն պրակտիկա ձևավորելու, որ վերջին հաշվով անձի իրավունք ունի իր դեմ վկայած անձանց հարցաքննելու։ Եվրադատարանի կողմից ընդունված որոշումները ուսումնասիրվել եւ քննարկվել են դատախազության կոլեգիայի կողմից եւ կարեւոր որոշում ընդունվել հակընդդեմ հարցման իրավունքի ապահովման վերաբերյալ։ Դատախազությունը նկատի ունենալով այս իրավունքի երաշխավորման կարեւորությունը, նկատի ունենալով նաեւ եվրոպական դատարանի պրակտիկան Հայաստանի դեմ գործերով, իսկ Հայաստանի դեմ գործերով հակընդդեմ հարցման իրավունքի չապահովման իրավիճակները կամ արդարդատականության իրավունքի խախտման արձանագրման դեպքերը քիչ չեն, դատախազության կոլեգիան այդ հանգամանքը հաշվի առնելով, կարևորելով այդ իրավունքի երաշխավորման անհրաժեշտությունը, քննարկել է հակընդդեմ հարցման իրավունքի ապահովման խնդիրները հատուկ նկատառումով, հատուկ նպատակով, որպեսզի դրա երաշխավորման մակարդակը էականորեն բարձրանա։ Գևորգ Բաղդասարյանը նշում է, որ դատարանում վկայի ներկայությունն ապահովելը խիստ պայման է եւ դրանից կարող են բացառություններ լինել միայն հիմնավոր դեպքերում։ Մասնավորապես արձանագրում է, որ այդ պատճառը արկա է, օրինակ, երբ անձը մահացել է եւ իրականում նրան դատարանում հարցակնելը հնարավոր չէ։ Եվրոպական դատարանը այլ դեպքեր եւս նախատեսում է, բայց պարտավորեցնում է, որ վկայի ներկայանալու անհնարինությունը իրական լինի եւ հիմնավոր։ Դա ենթադրում է, որ պետությունը պետք է պատշաճ միջոցներ ձեռնարկած լինի, բավականին լուրջ ճանաչելիություն դրսեւորելով ապահովելու անձի ներկայությունը, եւ դա հնարավոր չլինի։ Եվրոպական դատարանը շեշտում է, որ վկային հասարակ ծանուցումը եւ նրա կողմից ծանուցումը չստանալը կամ ծանուցումը ստանալուց հետո չներկայանալը իրենք բավարար չեն կարող համարվել, որպեսզի վկան դատարանում չհարցակննվի։ Կարևոր պայման է նաև այն, որ մեղադրանքի հիմքում չի կարող դրվել այն միակ ու վճռորոշ ցուցմունքը, որը կոնֆրոնտացիայի չի ենթարկվել։ Փաստաբան Լիպարի Սիմոնյանը մատնանշում է նաև այն խնդիրը, որ նախաքննության ընթացքում ևս չի ապահովվում այս իրավունքը։ Մենք ունենք նաև նախաքննության ժամանակ այսպես կոչված չակերտների մեջ իր դեմ վկայած անձին հարցակննելու հնարավորություն առերեսման տեսքով, բայց ես կարծում եմ, որ դա կոնվենցիայով սահմանված իր դեմ վկայած անձին հարցաքննելու պատշաճ հնարավորությունը չէ։ Այսինքն նախաքննությունը նոր է սկսվել, անձին նոր են մեղադրանք առաջադրվել, դեռևս մեղադրանք էլ չեն առաջադրել, և իր դեմ վկայած անձին բերում են և ասենց ասած ցուցմունքների վերարտադրություն է ավելի շատ տեղի ունենում։ Նախաքննական փուլում այս իրավունքը պատշաճ չապահովելու խնդիրը մատնանշվել է նաև դատախազության կոլեգիայի կողմից։ Օրինակ, առերեսումը իրականացվում է միայն այն դեպքում, երբ կա երկու անձանց ցնցումների միջև էական հակասություն, մինչդեռ պարտադիր չէ, որ հակասություն լինի, որպեսզի ապահովի կոնֆրոնտացիայի իրավունքը, կամ առերեսումն անցկացվում է ոչ անհապաղ և հետագայում անհնար է լինում հնարավորություն ստեղծել, որ անձը իր դեմ ցուցմունք տվողին հարցեր ուղի։ Կոլեգիան մի դրույթ է սահմանել, որը էականորեն առաջ է գնում, առաջ է քան մեր քրեական դատավարության օրենսգիրքը, և ես վստահ եմ, որ էականորեն լուրջ բարելավելու է մեր քրեական արդարադատության պրակտիկան այս առումով։ Կոլեգիան սահմանել է, որ հակընդդեմ հարցման իրավունքի ապահովումը չպետք է կախված լինի որևէ դեպքում ցուցմունքներում հակասությունների հետ, և յուրաքանչյուր դեպքում մեղադրյալին և կասկածյալին պետք է պարզաբանվի, որ կան անձինք, ովքեր ցուցմունք են տվել նրա դեմ, և ցանկություն ունենալու դեպքում այդ ցանկությունը պետք է պատշաճ արձանագրվի, մեղադրյալին, կասկածյալին պետք է հնարավորություն տրվի հակընդդեմ հարցման ենթարկել, այսինքն անկախ էական հակասությունների առկայությունից այս անձանց միջև պետք է կազմակերպվի առերեսում։ Արդարդատականության իրավունքի ոտնահարումները բացառելու ուղղությամբ կոլեգիայի որոշումը նաև վերահսկողության մեխանիզմներ են սահմանված։ Կոլեգիայի որոշումը
նաև առանձին հանձնարարականներ ունի, որոնք ոչ միայն հատուկ հակնդեմ հարցման իրավունքն ապահովելու հակնդեմ հարցումն ապահովելու մեխանիզմ են սահմանում, այլ պայմաններ են ստեղծում, որպեսզի այդ մեխանիզմերը գործեն։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։